Վրաստան, Թուրքիա, Իրան, Ադրբեջան։ Ինչ են անում Հայաստանի հարևանները, ինչ է կատարվում այդ երկրներում։ Վրաստան պաշտոնական այցի շրջանակում Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանն առանձնազրույց է ունեցել Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեի հետ։ Նախագահը շնորհակալություն է հայտնել ջերմընդունելության եւ հյուրընկալության համար եւ շեշտել, որ ակտիվ բարձրաստիճան փոխայցելությունները վկայում են երկու երկրի վստահելի ու արդյունավետ գործընկերության մասին։ Հայաստանի նախագահի եւ Վրաստանի վարչապետի հանդիպումը շարունակվել է աշխատանքային ճաշի ձևաչափով, պատվիրակությունների մասնակցությամբ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող մի շարք օրակարգային հարցեր։ Կողմերը հատուկ կարևորություն են տվել տարածաշրջանային գործընթացների գնահատմանը եւ փոխգործակցության այն ուղղություններին, որոնք միտված են տարածաշրջանում խաղաղության, կայունության եւ տնտեսական զարգացման խթանմանը։ Քննարկվել են քաղաքական երկխոսության ընդլայնման, համատեղ տնտեսական ծրագրերի իրականացման, էներգետիկ եւ տրանսպորտային կապերի զարգացման, նաեւ մշակութային ու հումանիտար փոխանակումների ակտիվացման հնարավորությունները։ Զրուցակիցներն ընդգծել են, որ նոր նախաձեռնությունների ձևավորումն ու արդեն իսկ ընթացող ծրագրերի արդյունավետ կառավարումը կարող են զգալիորեն բարձրացնել երկկողմ գործակցության ներուժը եւ նպաստել երկու երկրի տնտեսական եւ հասարակական զարգացմանը։ Կողմերը նաեւ մտքեր են փոխանակել միջազգային կազմակերպություններում եւ բազմակողմ ձևաչափերում գործակցությունն առավել նպատակային եւ համակարգված դարձնելու վերաբերյալ։ Այդ համատեքստում կարեւոր է համարվել միջազգային հարթակներում փոխաջակցությունը, նաեւ համատեղ դիրքորոշումների ձևավորումը տարածաշրջանային նշանակության հարցերում։ Հանդիպման ավարտին հաստատվել է Հայաստանի եւ Վրաստանի պատրաստակամությունը շարունակելու կառուցողական երկխոսությունը, ամրապնդելու բարիդրացիական հարաբերությունները եւ ընդլայնելու գործակցության բոլոր այն ուղղությունները, որոնք ծառայում են երկու ժողովրդի բարօրությանը, տարածաշրջանի խաղաղությանը եւ տնտեսական կայունությանը։ Վրաստան պաշտոնական այցի շրջանակում Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանի եւ Վրաստանի խորհրդարանի խոսնակ Շալվա Պապուաշվիլու հանդիպումն անցել է կառուցողական եւ գործընկերային մթնոլորտում։ Կողմերը քննարկել են քաղաքական, տնտեսական, մշակութային եւ փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ ոլորտներում գործակցության օրակարգային հարցեր։ Ընդգծվել է միջխորհրդարանական կապերի դերը երկկողմ հարաբերությունների հետագա խորացման առումով, նաեւ կարեւորվել է համատեղ նախաձեռնությունների իրագործումը, որոնք կնպաստեն տարածաշրջանում կայունության, զարգացման եւ փոխադարձ վստահության ամրապնդմանը։ Անդրադառնալով խաղաղության խաչմերուկ նախաձեռնությանը, Խաչատուրյանն ընդգծել է ծրագրի ռազմավարական նշանակությունը տարածաշրջանի երկարաժամկետ խաղաղության եւ տնտեսական ինտեգրման տեսանկյունից։ Կողմերը համակարծիք են եղել, որ այս նախաձեռնության հաջող իրագործումը կարող է նոր հնարավորություններ ստեղծել ինչպես Հայաստանի եւ Վրաստանի, այնպես էլ ամբողջ տարածաշրջանի կայուն տնտեսական աճի համար։ Քննարկվել է նաև տարածաշրջանային զարգացման տնտեսական ներուժի բացահայտման եւ էներգետիկ գործակցության խորացման հարցերը։ Այդ համատեքստում շեշտվել է միջազգային հարթակներում եւ բազմակողմ ձևաչափերում համատեղ աշխատանքի կարեւորությունը ուղղված էներգետիկ նախագծերի արդյունավետ իրականացմանը, հաղորդակցային ենթակառուցվածքների զարգացմանը եւ փոխշահավետ տնտեսական կապերի ընդլայնմանը։ Կողմերը վերահաստատել են փոխադարձ պատրաստակամությունը շարունակելու սերտ գործակցությունը բոլոր այն ուղղություններով, որոնք միտված են երկու բարեկամ երկրների հարաբերությունների ամրապնդմանը եւ տարածաշրջանում խաղաղության, անվտանգության ու զարգացման օրակարգի առաջմղմանը։ Վրաստանի ներքին գործերի նախարար Գեկա Գելաձեի հրավերով պաշտոնական այցով Թբիլիսի է ժամանել Ադրբեջանի ներքին գործերի նախարար Վիլայաթ Էյվազովը։ Վրաստանի եւ Ադրբեջանի ներքին գործերի նախարարները ստորագրել են գործակցության վերաբերյալ համաձայնագիր, հաղորդում են Վրաստանի ներքին գործերի նախարարությունից։ Փաստաթուղթը կնպաստի երկու երկրի համապատասխան կառույցների միջև առկա գործընկերության հետագա ամրապնդմանը, հատկապես հանցավորության կանխարգելման, բացահայտման եւ կանխման ոլորտներում։ Փաստաթղթով նախատեսված գործակցության ոլորտները ներառում են առաջնահերթ ուղղություններ, թմրամիջոցների անօրինական շրջանառություն, կիբերհանցագործություն, թրաֆիքինգ, անօրինական միգրացիա եւ սեփականության դեմ ուղղված հանցագործություններ։ Բացի այդ, կողմերի միջև կայացել է ընդլայնված ձևաչափով երկկողմ հանդիպում, որի ընթացքում քննարկվել են ոլորտային բարեփոխումներ, ընթացիկ նախագծեր եւ ոստիկանության համագործակցության շրջանակում տեղեկատվության եւ փորձի փոխանակման կարեւորությունը։ Նախարարները եւս մեկ անգամ ընդգծել են առկա արդյունավետ գործակցությունն ու արտահայտել պատրաստակամություն առավել խորացնելու կապերը։ Ես նման վարքագիծ չէի սպասում Ֆրանսիայի դեսպանից, սա վատ է, ասել է Թբիլիսիի քաղաքապետ Կախակալաձեն, պատասխանելով ԳՐԱՍ Վրաստանի բարեփոխումների ասոցիացիաներ կոչվող վերլուծական կենտրոնի ղեկավար Սերգի Կապանաձեի եւ Վրաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե Կուրտոյի միջև գաղտնի հանդիպման վերաբերյալ հարցին։ Կալաձեի խոսքով տարբեր երկրների դեսպանները զբաղվում են Վրաստանի ներքին քաղաքական գործերով, մինչդեռ նրանց գործունեությունը կապված է դիվանագիտության հետ։
Անկեղծ ասած, ես նման վարքագիծ չէի սպասում Ֆրանսիայի դեսպանից։ Ես հանդիպել եմ դեսպանի հետ մի քանի շաբաթ առաջ։ Նա ասել է, որ բաց կլինի եւ իր կողմից ներքին գործերին միջամտություն չի լինի։ Սակայն պարզվել է, որ նա գաղտնի հանդիպում է բռնի խմբի ներկայացուցչի հետ։ Դա վատ է, երբ տեսնում ենք, որ դիվանագիտության փոխարեն տարբեր երկրների դեսպանները զբաղվում են Վրաստանի ներքին քաղաքական գործերով։ Շվեդիան հայտարարել է, որ մերժել է Ֆեթուլա Գյուլենի երկու կողմնակցի արտահանձնման վերաբերյալ Թուրքիայի հարցումը, հաղորդում է France Press գործակալությունը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Գյուլենի կողմնակիցներին մեղադրել է 2016 թվականի հուլիսյան հեղաշրջման արյունալի փորձը կազմակերպելու համար։ Էրդողանն արտահանձնումը դարձրել է հիմնական պահանջ նախքան Ստոկհոլմի ՆԱՏՕ-ի անդամակցությունը 2024 թվականին վավերացնելը, Շվեդիային մեղադրելով ահաբեկիչների ապաստան լինելու համար։ Այս տարվա նոյեմբերի 13-ին կառավարությունը որոշեց մերժել Թուրքիայից արտահանձնման երկու հարցումները, երբ Գերագույն դատարանը խոչընդոտներ հայտնաբերեց։ France Press գործակալությանն ասել է Շվեդիայի արդարադատության նախարարության ներկայացուցիչը։ Նա մեջբերել է Գերագույն դատարանի Թուրքիայի քաղաքացիներ 36-ամյա Մուհարեմ Օզադի եւ 54-ամյա Աբդուլլա Բոզքուրտի դեմ համապատասխանաբար հուլիսի 3-ի եւ հոկտեմբերի 29-ի որոշումները։ Թուրքիան Օզադին մեղադրել է զինված ահաբեկչական կազմակերպության Գյուլենի շարժման անդամ լինելու համար, քանի որ ըստ Գերագույն դատարանի նա բանկային հաշիվ ուներ կազմակերպության հետ առնչություն ունեցող բանկում, կապեր ուներ կազմակերպության ներսում գտնվող անձանց հետ եւ ապրում ու աշխատում էր կազմակերպությանը պատկանող ուսանողական հանրակացարանում։ Միաժամանակ Անկարան լրագրող Բոզքուրտին մեղադրել է զինված ահաբեկչական կազմակերպություն ղեկավարելու, ահաբեկչական կազմակերպության օգտին քարոզչություն տարածելու, գաղտնիությունը խախտելու եւ ազգային անվտանգությանը եւ քաղաքական շահերին առնչվող տեղեկություններ բացահայտելու համար, ասված է դատարանի որոշման մեջ։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը դեմ է արտահայտվել Հունաստանի կողմից Թուրքիայի ծովային իրավասության գոտիները խախտող քարտեզ ընդունելու փորձին, հայտնել է Թուրքիայի արտաքին գործերի նախարարության խոսնակ Օնջու Քեչելին։ Նա ասել է, որ Թուրքիան դեմ է Հունաստանի ծովային տարածական պլանավորման քարտեզին, որը ներառված է Եվրամիության ծովային տարածական պլանավորման հարթակում եւ խախտում է Թուրքիայի ծովային իրավասության գոտիները Էգեյան ծովում եւ Արևելյան Միջերկրական ծովում։ Թուրքիայի արտաքին գործերի նախարարությունը շեշտել է, որ վիճելի քարտեզը թարմացվել է հղում անելով Հունաստանի իրավասու մարմիններին եւ որ Հունաստանը փորձում է օրինականացնել Արևելյան Միջերկրական ծովի բացառիկ տնտեսական գոտին, որը պաշտոնապես չէր հայտարարել Եվրամիության միջոցով խախտելով միջազգային ծովային իրավունքը։ Թուրքիան մերժել է այս քայլը այն համարելով անօրինական փաստ պարտադրելու փորձ եւ հիշեցնելով Արևելյան Միջերկրական ծովում մայրցամաքային շելֆի սահմանները, որոնք նա ներկայացրել է ՄԱԿ-ին 2020 թվականի մարտի 18-ին, նշել է, որ հունական քարտեզի վրա պատկերված ենթադրյալ բացառիկ տնտեսական գոտին մնում է Թուրքիայի մայրցամաքային շելֆի սահմաններում։ Կիպրոսի թուրքերի նախագահ Թուրֆան Էրհուրմանը Կիպրոսի հանրապետության նախագահ Նիկոս Քրիստոդուլիդեսի հետ բանակցություններից հետո հայտարարել է, որ կղզում մթնոլորտը հարմար չէ տասնամյակներ շարունակ էթնիկապես բաժանված խնդրի լուծման համար, հավելելով, որ երկու կողմերն էլ այնուամենայնիվ որոշել են աշխատել նման հիմքի վրա։ Կիպրոսի մրցակից առաջնորդները հայտարարել են, որ պատրաստ են հանդիպելու ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հետ, քննարկելու երկար ժամանակ ձգձգված խաղաղության բանակցությունների վերսկսման հնարավորությունը, հայտնել է կղզում ՄԱԿ-ի առաքելությունը։ Կիպրոսը բաժանվել է 1974 թվականին թուրքական ներխուժման հետևանքով հույների կողմից իրականացված կարճատև հեղաշրջումից հետո։ Սա երկու առաջնորդների առաջին հանդիպումն էր այն բանից հետո, երբ հոկտեմբերին թուրքական հատվածում անցկացված նախագահի ընտրությունում հաղթած Էրհուրմանը խոստացել էր աշխատել Կիպրոսի վերամիավորման վերաբերյալ ՄԱԿ-ում ձգձգված բանակցությունները վերսկսելու ուղղությամբ։ Իրանի մայրաքաղաքը պետք է տեղափոխվի, քանի որ երկիրն այլևս ընտրություն չունի։ Ղազվինում իր ելույթի ժամանակ ասել է Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը, նախազգուշացնելով, որ լուրջ էկոլոգիական լարվածության պայմաններում Թեհրանի համար դիմակայելն անհնար է դարձել, հաղորդում է Iran International-ը։ Փեզեշքյանն ասել է, որ ջրի, հողի եւ ենթակառուցվածքների վրա ճնշումը կառավարությանն այլընտրանք չի թողել, քան գործել։ Երբ մենք ասացինք, որ պետք է տեղափոխենք մայրաքաղաքը, նույնիսկ բավարար բյուջե չունեինք։ Եթե ունենայինք, գուցե դա արդեն արած լինեինք։ Իրականությունն այն է, որ մենք այլևս ընտրություն չունենք։ Դա պարտավորություն է։ Փեզեշքյանն ասել է, որ Թեհրանն այժմ կանգնած է աղետի առաջ, քանի որ մայրաքաղաքի որոշ հատվածներում հողը տարեկան մինչև 30 սանտիմետրով իջնում է, իսկ ջրամատակարարումը կրճատվում է։ Նախագահն զգուշացրել է, որ վատ կառավարումը, վերևում շինարարությունը եւ ներքևում ջրային հոսքերի կրճատումները կարող են անդառնալի վնաս հասցնել։
Շրջակա միջավայրի պաշտպանությունը կատակ չէ, դա անտեսելը նշանակում է ստորագրել մեր սեփական ոչնչացումը։ Փեզեշքյանն ասել է, որ կառավարության պաշտոնյաները պետք է համատեղ աշխատեն, հակառակ դեպքում իր խոսքով մութ ապագա է սպասվում։ Իրանը եւ մի շարք այլ երկրներ համատեղ հայտարարություն են տարածել ի պատասխան ատոմային էներգիայի միջազգային գործակալության կառավարիչների խորհրդի կողմից Իրանի վերաբերյալ բանաձևի ընդունման, հաղորդում է Մեհրը։ Հայտարարությունը տարածել են Իրանը, Ռուսաստանը, Բելարուսը, Չինաստանը, Կուբան, Նիկարագուան, Վենեսուելան եւ Զիմբաբվեն։ Խորհուրդը հաստատեց հակաիրանական բանաձևը, որը մշակվել էր 3 եվրոպական երկրի՝ Գերմանիայի, Ֆրանսիայի եւ Մեծ Բրիտանիայի, նաեւ Միացյալ Նահանգների կողմից Իսրայելի ռեժիմի ճնշման տակ նշված է հայտարարության մեջ։ Ըստ հրապարակման բանաձևը, որը հաստատվել է 19 կողմ 12 ձեռնպահ եւ 3 դեմ ձայներով մեղադրում է Իրանին երաշխիքների առնչությամբ պարտավորությունները չկատարելու համար, առանց նշելու Իրանի Իսլամական Հանրապետության շարունակական գործակցությունը ատոմային էներգիայի միջազգային գործակալության հետ։ Ատոմային էներգիայի միջազգային գործակալության 35 երկրից բաղկացած կառավարիչների խորհրդի ընդունած բանաձևի համաձայն Իրանը պետք է անհապաղ տեղեկացնի վերահսկող մարմնին հարստացված ուրանի իր պաշարների եւ ռմբակոծված ատոմային օբյեկտների վիճակի մասին։ Բանաձևում նաեւ նշվում է, որ Իրանը պետք է ատոմային էներգիայի միջազգային գործակալությանը տրամադրի հասանելիություն միջուկային օբյեկտներին։ Բանաձևը չի անդրադառնում Իսրայելի եւ Միացյալ Նահանգների կողմից հունիսին իրականացված հարձակումներին Իրանի խաղաղ միջուկային օբյեկտների դեմ, որոնք անընդհատ ստուգում էին ատոմային էներգիայի միջազգային գործակալության տեսուչները։ Ըստ հայտարարության, ատոմային էներգիայի միջազգային գործակալությունը եւ նրա գլխավոր տնօրենը նույնիսկ չեն դատապարտել այդ բացահայտ եւ անօրինական ագրեսիան։ Բացի այդ, Իրանի արտգործնախարար Աբբաս Արաղչին ասել է, որ երկիրը դադարեցնում է սեպտեմբերին Իրանի եւ ատոմային էներգիայի միջազգային գործակալության միջև Կահիրեում ձեռք բերված համաձայնությունը։ Այդ մասին համապատասխան նամակ է ուղարկվել ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրենին։ Իրանը պատրաստ է Միացյալ Նահանգների հետ համաձայնության հասնել իր միջուկային ծրագրի վերաբերյալ, բայց այն պետք է լինի լավ հավասարակշռված եւ հաշվի առնի երկու կողմերի դիրքորոշումները։ Այդ մասին հայտարարել է Իսլամական Հանրապետության արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին բրիտանական The Economist հանդեսի հետ հարցազրույցում։ Մենք պատրաստ ենք բանակցությունների, բայց ոչ թելադրանքի։ Մենք իրականում բաց ենք գործարքի համար, բայց արդար եւ հավասարակշռված, այլ ոչ թե միակողմանի գործարքի։ Դա է խնդիրը։ Իրանի դիվանագիտության ղեկավարը հայտնել է, որ հունիսին 12-օրյա պատերազմից առաջ Թեհրանը եւ Վաշինգտոնն անցկացրել են բանակցությունների 5 փուլ։ Բանակցություններում ամերիկյան պատվիրակությունը գլխավորել է Միացյալ Նահանգների նախագահի հատուկ բանագնաց Սթիվ Ուիթքոֆը։ Մենք շատ մոտ էինք համաձայնության, լավ փոխզիջման։ Ես բոլորովին մտադիր չեմ խորանալ մանրամասների մեջ, բայց եթե անհրաժեշտ է, մի օր դա կանեմ։ Արաղչին հավելել է, որ Իսրայելի հետագա պատերազմը Միացյալ Նահանգների աջակցությամբ վերջ է դրել այդ գործընթացին։ Անդրադառնալով հարձակման ենթարկված միջուկային օբյեկտներում ատոմային էներգիայի միջազգային գործակալության տեսչական ստուգմանը, նա հայտարարել է, որ դրա համար գործակալությունն առայժմ չունի լիազորություն նման նախադեպերի բացակայության պատճառով։ Արաղչին նաև հավելել է, որ Իրանն ավերված միջուկային օբյեկտների փլատակներից հարստացված ուրանը չի հանի մինչև ատոմային էներգիայի միջազգային գործակալության հետ համաձայնության հասնելը։ Հայաստանի քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների խումբը 2025 թվականի նոյեմբերի 21-ին այցելել է Ադրբեջանի մայրաքաղաք։ Ադրբեջանական լրատվամիջոցների հաղորդմամբ այցը իրականացվում է ի պատասխան ադրբեջանական պատվիրակության Հայաստանի մայրաքաղաք կատարած ուղևորության, որը տեղի է ունեցել 2025 թվականի հոկտեմբերի 21-ից 22-ը։ Ադրբեջանի եւ Հայաստանի քաղաքացիական հասարակությունների ներկայացուցիչները շարունակում են երկխոսությունը խաղաղության օրակարգի շրջանակում, որը սահմանվել է օգոստոսի 8-ին Վաշինգտոնում համատեղ հայտարարության ընդունումից հետո։ Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտնել է, թե Մոսկվան սպասում է, որ Երևանը եւ Բաքուն շուտով կհամաձայնեն 3+3 ձևաչափով հաջորդ հանդիպման կազմակերպանը։ Զախարովան նշել է, որ հանդիպումը նախատեսվում է Բաքվում կամ Երևանում։ Մենք մեր կողմից աջակցելու ենք գործընկերների համատեղ որոշմանը։ Այս տարի ադրբեջանական եւ հայկական կողմերը բազմիցս հանդիպել են Աբու Դաբիում, Վաշինգտոնում եւ Դուշանբեում։ Նախորդ տարի Ստամբուլում տեղի ունեցած նիստի որոշման համաձայն հաջորդ նախարարական հանդիպումը պետք է տեղի ունենա Բաքվում կամ Երևանում։ Մենք ակնկալում ենք, որ ադրբեջանցի եւ հայ գործընկերները կկարողանան օպերատիվ կերպով կողմնորոշվել նիստի կազմակերպման հարցում փաթեթային պայմանավորվածության հիման վրա։ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակը նշել է, որ 3+3 ձևաչափի կայացման գործընթացը շարունակվում է։
907 ուղման չեղարկումը կարող է Ադրբեջանին դարձնել Միացյալ Նահանգների ռազմավարական գործընկեր էներգետիկայի եւ հազվագյուտ մետաղների պաշարների ոլորտում, հաղորդում է Forbes-ը։ Ըստ պարբերականի Ադրբեջանի միացումը Կենտրոնական Ասիայի դաշինքին նոր աշխարհաքաղաքական հնարավորություններ է բացում Միացյալ Նահանգների եւ Եվրոպայի համար։ Ադրբեջանն ունի նավթի, գազի եւ հազվագյուտ մետաղների զգալի պաշարներ, ռեսուրսներ, որոնք կարևոր են համաշխարհային արդյունաբերության եւ տարածաշրջանային տնտեսության համար։ Forbes-ը գրում է, որ Ադրբեջանի ներգրավումը որպես ամերիկյան գործընկեր կարող է Միացյալ Նահանգներին ապահովել լրացուցիչ բնական պաշարներով եւ խաթարել Չինաստանի գլոբալ մենաշնորհը հազվագյուտ մետաղների նկատմամբ։ Միևնույն ժամանակ Ադրբեջանը կարող է ձգտել հաստատվել որպես Ամերիկայի կարևոր առևտրային եւ էներգետիկ գործընկեր տարածաշրջանում։ Այս նոր հարաբերություններն ամրապնդելու համար Թրամփի վարչակազմը շարունակում է զարգացնել էներգետիկ կապերը այլ երկրների հետ, նշված է Forbes-ի հոդվածում։ Ադրբեջանը աշխատանքներ է տանում 907 ուղումը չեղարկելու ուղղությամբ։ Ադրբեջանական պատվիրակությունը, որի կազմում են եղել Ադրբեջանի Միլի Մեջլիսի падգամավորները, արտգործնախարարության ներկայացուցիչներ, փորձագետներ, Բաքվի հրեական համայնքի նախագահը ժամանել էր Միացյալ Նահանգներ։ Պատվիրակությունը մասնակցել էր կլոր սեղան քննարկմանը ամերիկյան մի շարք առաջատար հրեական կազմակերպությունների, վերլուծական կենտրոնների ներկայացուցիչների եւ կոնգրեսի ներկայացուցիչների հետ։ Ադրբեջանական պատվիրակությունն ընդգծել էր Ադրբեջանին ռազմական օգնությունը սահմանափակող 907-րդ ուղումը եւ Միացյալ Նահանգների կոնգրեսում հակաադրբեջանական նախաձեռնությունները չեղարկելու անհրաժեշտությունը։ Մարոթ Հարվերդյան, Հարևաններ։